Երեխայի ծննդով պայմանավորված հիպոթեքային վարկի մարման միանվագ դրամական աջակցություն։ Հիպոթեքային վարկի մարման ծրագրից կարող են օգտվել 2020 թվականի հուլիսի 1-ին եւ դրանից հետո երեխա ունեցած անձինք, եթե երեխայի ծննդյան օրվան հաջորդող ամսվա 1-ի դրությամբ առկա է առնվազն 12 ամիս մարում։ Անշարժ գույքի ձեռք բերվող եւ գնահատվող շուկայական գինը չպետք է գերազանցի 1 կամ 2 երեխայի դեպքում 30 միլիոն դրամը, 3 երեխայի դեպքում 35, 4 երեխայի դեպքում 40 միլիոն դրամը եւ այլն։ Աջակցության չափը առաջին եւ երկրորդ երեխայի համար Երևանում հավասար է վարկի մնացորդային գումարի 5%-ին, իսկ մարզերում 10%-ին, բայց ոչ ավելի քան 500 000 դրամ։ Երրորդ եւ հաջորդ երեխաների համար Երևանում հավասար է վարկի մնացորդային գումարի 25%-ին, իսկ մարզերում 50%-ին, բայց ոչ ավելի քան 2 միլիոն դրամ։ Առաջին եւ երկրորդ երեխայի համար, եթե շահառուի տարիքը չգերազանցում 25 տարին, Երևանում աջակցության չափը հավասար է վարկի մնացորդային գումարի 8%-ին, իսկ մարզերում 15%-ին, բայց ոչ ավելի քան 1.5 միլիոն դրամ։ Երրորդ եւ հաջորդ երեխաների համար մայրաքաղաքում աջակցության չափը հավասար է վարկի մնացորդային գումարի 35%-ին, մարզերում 70%-ին, բայց ոչ ավելի քան 2 միլիոն դրամ։ Աջակցությունից օգտվելու համար անհրաժեշտ է երեխայի ծնվելուց հետո դիմել հիպոթեքային վարկ տրամադրած բանկ կամ վարկային կազմակերպություն։ Եթե բանկը աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ կնքել է պայմանագիր, ապա հարցում է ուղարկում նախարարություն, իսկ շահառուն նախարարություն չի դիմում։ Եթե բանկը նախարարության հետ չի կնքել պայմանագիր, ապա տրամադրում է տեղեկանք հիպոթեքային վարկի եւ մնացորդային գումարների վերաբերյալ, որը շահառուն ներկայացնում է նախարարություն։ Շահառուին ծրագրում ընդգրկելու մասին որոշում կայացնելու դեպքում նախարարությունը բանկի բանկային հաշվին է փոխանցում դրամական միջոցները, որոնք ուղղվում են մայր գումարի մարմանը։